կարծում եմ կկարողանանք սեգմենտավորել քաղաքական դաշտը եւ այն կարեւոր բացը, որը մեր դիտարկմամբ առաջացել է քաղաքական իրողությունների այսպես արդյունքում, մենք այդ բացն ենք փորձելու լրացնել առանց քաղաքական առանձին ուժ դառնալու այսպես նպատակի։ Պարոն Բաբաջանյան, մինչ դուք զրուցում եք, մինչ տեսակետներ էին այստեղ հնչում, գրառումներ եղան սոցիալական ցանցերում, որ դուք այս պահին վայելում եք վարչապետի աջակցությունը ու այս հավաքը եւս վարչապետի աջակցությամբ է տեղի ունենում։ Պետք է խնդրեմ անդրադառնաք այս տեսակետներին։ Ճիշտ ասած, ես որևէ տեսակետի այսպես առանձին մասնավոր կարծիքների չեմ ուզում անդրադառնալ։ Տեղյակ չեմ վարչապետ առասարակ այս հանդիպման մասին գիտի թե ոչ։ Երբևէ հեղափոխությունից հետո վարչապետի այդ առանձին հանդիպման հնարավորություն չեմ ունեցել։ Չգիտեմ արդյոք այս հավաքի վերաբերյալ վարչապետը ինչ տեսակետ ունի եւ ինչ կարծիք ունի, եւ որևէ կերպ չեմ ուզում նույնիսկ անդրադառնալ այդպիսի տեսակետների։ Աջակցություն չի կարող։ Ոչ, ըստ սակնհայտ որևէ աջակցության մասին խոսքին չի կարող։ Իսկ ի՞նչ ունեք, որ իշխանությունը այս դեպքում գլուխի խորհուրդները ձեր եւ ո՞նց այն կարծում։ Ես չեմ կարծում, որ մենք պիտի մեր գործողությունները պայմանավորենք իշխանությունների լսելով կամ չլսելով։ Մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի հեղափոխությունը անշրջելի դարձնենք, հեղափոխության ընթացքի երաշխավորությունը պիտի ապահովենք, անցնցում ընթացքը պիտի ապահովենք առանց պայմանավորելու իշխանությունների արձագանքը կամ ուրեմն նրանց ակնկալիքները։ Մենք պիտի աշխատենք, գործենք, արդյունք ստեղծենք եւ վստահ եմ, որ մեր ջանքերը անարդյունք չեն մնա։ Վարչապետը անընդհատ 100 փաստ է ներկայացնում, անգամ ամեն անգամ այդ գործողությունները ճիշտ են նորակում։ Ամեն դեպքում ի՞նչն է այս պահին ամենասխալը ձեր կարծիքով, որ չի արվում։ Գիտեք, այդպես ակնհայտ սխալ քայլեր, այսպես գործողություններ, ան ուղղելի քայլեր չեմ կարող ձեզ կոնկրետ մատնանշել։ Կարծում եմ, որոշ տեմպի խնդիր կա, արագության խնդիր կա, որակի խնդիր կա, եւ ես կարծում եմ, որ այդ բացը լրացնելու անհրաժեշտություն կա, եւ մենք պատրաստ ենք մեր գիտելիքներով, մեր հմտություններով, իմացությունով ուրեմն լրացնել այդ բացը։ Քելեք նկատել, որ քաղաքական հարմարավետության դաշտում իշխանությունը ինչպես օրինակ է ստեղծել։ Ես այդպես չեմ կարծում, չէ։ Ես ներսից տեսնում եմ, թե իշխանությունը ինչ-որ ջանքեր է գործադրում, բայց այդ ջանքերը բավարար չեն սպասարկելու այն սպասումները, որոնք առաջացել են հեղափոխությունից հետո։ Ինչպես որ ստեղծվելու է համակարգող խորհուրդը, ներկայացնեք, ինչով է զբաղվում համակարգող խորհուրդը։ Այ որոշենք, ովքեր են համակարգող խորհրդի անդամները, համակարգող խորհուրդն էլ հանդես կգա հայտարարությամբ։ Առաջիկա քայլերի մասով այլ բան չեք կարող։ Որևէ բան չասեմ, որտեվ ընդհանրապես մենք փաստորեն հայտարարեցինք, որ մտադիր ենք խորհրդակցություններ սկսել, արդյոք այսպիսի հարթակը գոյության իրավունք ունի թե ոչ։ Իսկ նման խորհրդակցությունները հանդիպանը հասանելի կլինեն այնպես։ Անպայման ենք հաղորդագրությունով, այո, հանդես կգանք եւ իհարկե բնականաբար մամուլի հետ էլ բարբերական կշարունակ գործընթացներից հետո ամեն դեպքում հասկացաք, որ Լուսավոր Հայաստանը այն ընդդիմությունը չէ, որի մեջ դուք ցես պատկերացնում եք։ Դա գործողությունների քայլերի համալիր է, որի վերջնարդյունքում ես լքեցի խմբակցությունը։ Չեմ կարող ասում եք, որ նա որպես ընդդիմություն չէ, կարծում եմ, այլ համոզված եմ, որ խորհրդարանական առասարակ ընդդիմությունը դուրս չի եկել նախկինի իներցիայից, այսպես նախկին գործիքակազմից, եւ նոր գործիքներ չի փնտրում ժողովրդական եւ ժողովրդավարական իշխանության հետ հարաբերվելու եւ դիրքավորվելու իմաստով։ Ան Բաբաջանյան, իսկ Վանեցյանը եւ Միքայել Վինասյանը համարում են քաղաքական ուժ եւ հնարավոր ընդդիմություն իշխանության հետ։ Անկեղծ ասած, որևէ մեկի պարագայում չգիտեմ, թե իրենք հայտ ներկայացրել են արդյոք թե ոչ, բայց ես նրանց համարում եմ նախկին իշխանության մաս եւ
ամենաանհաջողին էլ համարում եմ Բանեցյանին, ի դեպ ասեմ, եւ կարծում եմ, որ իշարս վերնատան դաշնակցության հանրապետականի եւ մյուսների Միքայել Մինասյանը եւ Բանեցյանը եւս ապագայի Հայաստանի ծրագրերում տեղ չպիտի ունենան։ Պարոն Բաբաջան, ինչի՞ համար հարցնում, որտեղ դուք շարունակ նշում եք Մինասյանի եւ Բանեցյանի անունը։ Իրենց գործոն չեք համարում, օրինակ ինչ որ առումով։ Եթե տեսել, որ ես շարունակ իրենց անունները նշեմ։ Ես ասում եմ իշարս բոլորի եւ Քոչարյանի եւ Սերսարքսյանի եւ մյուսների նրանց անունն էլ նշում եմ նրանց շարքում առանձնացնելու։ Մի անգամ ասել եք, որ Միքայել Մինասյանը եղել է։ Դուք որ լրացավի՞ն չաս, նետ ներկա։ Ամեն ինչ։ Ասել եք, որ Միքայել Մինասյանը։ Որնա ձեր միկրոֆոնը։ Հա, ասեք։ Ա, չի ասել, խնդրեմ ասեք։ Ինչ ես ուղղակի որ առանց միկրոֆոն եք դերում։ Պարոն Բաբաջան, դուք նաև մի անգամ նշել եք, որ Միքայել Մինասյանը Հայաստանի ամենահաջողվոր չէ, դեսպաններից է եղել, ինչու՞ եք այդպեսի բանասել եւ մի քանի անգամ պարզաբանել եմ, որովհետև երկու կարևոր միջոցառում եմ մարցանագրել եւ առանձնացրել։ Ցեղասպանության հարյուրամյակի առիթով Վատիկանում Սուրբ Պետրոսի տաճարում տեղի ունեցած պատարագը իր նշանակությամբ եւ կարեւորությամբ աննախադեպ է, եւ դրան հաջորդած Հռոմի Պապի այցը, մոտ 8 օր տևած այցը Հայաստան, եւս աննախադեպ էր, եւ այդտեղ կարծում եմ, որ դեսպանի այդ օրը, մեր դեսպանի ջանքերը կարեւոր տեղ ունեն եւ կարեւոր նշանակություն են ունեցել ընդհանրապես։ Վերջերս Ադրբեջանի արտաքին նախարար Մամեդյանը հայտարարել է, հաղորդել է Բրատիսլավայում տեղի ունեցած բանակցություններին, նշել է, որ փաստաթուղթ է ինչ-որ քննարկվել, սակայն մեր արտաքին գործընթացներում արդյոք ինչ-որ դուք ինչ-ի՞ կարծում եք։ Ես կարծում եմ, որ Զորաբ Մնացականյանը իր ելույթով ՀՀԿ արտգործնախարարների ուրեմն խորհրդաժողովի ժամանակ այդ պատասխանները տվեց, ըստ էության Մամեդիարովի հայտարարությունը որևէ կապ չուներ իրականության հետ, եւ մեր դիրքորոշումները, որոնք արտահայտվեցին ելույթով մեր արտգործնախարարի, շատ պինդ են եւ ամուր։ Պարոն Բաբաջանյան, մտավախություն չունեք, որ իշխանության քննադատությանը կարժանանա այն առումը, որ մենք ամեն ինչ գիտենք, մեզ չպետք է խորհուրդներ տան։ Ես այդպես մտահոգվողի տեսք ունեմ, ես շատ լավ կարողանում եմ բոլոր հարվածները դիմադրել, եւ կարծում եմ, որ ինձ ոչինչ չի խանգարի, որպեսզի իմ առանձին գործունեությունը որպես պատգամավոր կարողանամ շարունակել խորհրդանից ներս, իմ աշխատանքը սահմանապահ բնակավայրերում, որը ինտենսիվ շարունակվում է, գիտեք, մենք հիմա նոր նախաձեռնության շուրջ ենք, ցնելիության բարձրացման շուրջ ենք փորձում շատ կարևոր նախաձեռնությամբ հանդես գալ, եւ բնականաբար, եթե կհաջողվի այս հարթակը եւս նյութականացնել, կապիտալիզացնել, այս հարթակում եւս ես պատրաստ եմ շատ ակտիվ մասնակցություն ունենալ։ Նշեցիք, որ այսօր հանրահավաքը չի կային նոր փոփոխություն ստեղծելու, իսկ առաջիկայում հնարավոր է նոր փոփոխություն ստեղծել։ Ես առանձին չեմ բացառում, որ ինքը սա լրիվ առանձին իմ առանձին փոփոխության նախաձեռնության շուրջ կլինեն զարգացումներ, խմորումներ, քննարկումներ, այդ մասին ես հավանաբար մյուս տարի արդի կունենամ։ Իսկ եթե ստացվի, ինչ գաղափարախոսության տեղ մարդիկ են համալրելու շարքերը։ Դե թողեք թող ստեղծվի, կորոշենք գաղափարախոսությունն էլ կհայտարարենք։ Իսկ Ադրբեջանի այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքի մասնակցությունը, եթե օրինակ ինչ որ կերպ մասնակցեն բանակցությունը, ինչպես է դիտում։ Դուք եթե տեղյակ եք առանձնարար կարգավորման գործընթացին, ԵԱՀԿ-ի Միսկի խմբի շրջանակներում մինչև 94 թվականը, 94 թվականից ի վեր մինչև 98 թվականը բոլոր հանդիպումները ընթացել են Ադրբեջանի ուրեմն պատվիրակության կազմում, նաև Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Եվ եթե այս պահին Ադրբեջանը պահանջում է Արցախի ներկայացուցիչների մասնակցության պարագային
իր պատվիրակության կազմում նաև Ղարաբաղի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչների մասնակցություն, ես կարծում եմ, որ մեզ համար դա չպիտի խնդիր լինի եւ չպիտի խնդիր առաջացնի, որովհետեւ միջև 98 թվականը այդ ձևաչափը մեզ համար ընդունելի է եղել եւ կարծում եմ նոր խնդիրներ դա չի առաջացնի, որովհետեւ առանձին, այսպես որպես միավոր, նրանք ներկայացված չեն լինելու բանակցային գործընթացում։ Իսկ եթե ներկայացնեն, դա խնդիր է, ես կարծում եմ, որ Երևանը որևէ պարագային դրան չպետք է մասնակցի եւ չպետք է համաձայնի։